Ես կասեմ ձեզ, որ նույնիսկ վտանգի սահմանը անցել են, ուղղակի իրենք էլ հասկանում են, որ անցել են, դրա համար ձևակերպումները չեն տալիս. Երեք հրապարակվել է պաշտոն, արդեն ֆինանսների նախարարության կայքում կա, հոկտեմբերի 1-ի վիճակով, ներեք, հոկտեմբերի 31-ի վիճակով պետական պարտք արդեն, եսեք, մեկով եղել է 5 միլիարդ 594, հիմա 5 միլիարդ 600 քանիս, արդեն մենք մոտենում ենք անընդհատ գնալով, մոտենում ենք դեպի 6 միլիարդին։ Ինչ, խնդիր ինչում է, մենք ունենք մի քանի չափորոշիչներ, այսպես ասեմ, որով պետական պարտքի օրենքի հետ կապված մենք սահմանագիծ ունենք, երկու այդ մեկը կապված է ուղղակի 60% համախառը ներքին արդյունքի, եթե որ մենք ունենանք այդքան պետական պարտք, ուղղակի մենք արևս չենք կարող պարտք վերցնել, և երկրորդը կապված է դեֆիցիտի հետ, եթե վերջին 3 տարվա միջին դեֆիցիտը գերազանցում է 3%-ը, մենք փաստորեն դա ենք անցել, որովհետև երբ որ մենք վերջին 3 տարվա մեր դեֆիցիտը 5-8%, 4.5%, հա, 4.9%, և հիմա այս մեկն էլ 3-ու քանիս է նախատեսում, այդ թիվը իմ մոտ կարող ակ ես պահին ձեռքիս տակ չի, այսինքն մենք երկու չափանիշներով էլ արդեն մոտենում ենք այդ սահմանին, հիմա եթե այս աբուսակը նայեք այսպես, սա մեր պետական պարտքի վճարումներն են, որ մենք պետք է կատարենք, տեսեք 2013 թվականին մենք կատարել ենք 500, հիմնականն է, 500 միլիոն դոլարից ավել, մենք 2020 թվականին պետք է կատարենք 650 միլիոն դոլարի մար պարտք, եթե հիմա հաշվում եք մեր բյուջեն մոտ 2.8 միլիարդ, այսինքն 30% մենք պետք է կարող, պետք է վճարենք պետական պարտք, սա մայր գումարն է, սրա մեջ չի մտնում տոկոսները և սպասարկման գումարները, այսպես ասեմ, խնդիրը այստեղ է կայանում, իրանք շատ տակ պատկերացնում են, սա ինչա նշանակում, այս գումարը որտեղ էս պետք է տա, հիմիկվանից իրանք մտածում են, սա եվրոբոնդերի մասին է խոսքը, հա, ես հիմա պրոբլեմը կայանում է նրանում, որ իրանք պետք է փորձեն, ոնց որ այս ժամանակ վերաձևակերպեցին, հիշում եք, ռուսական պարտ, եվրոպական բանդ վերցեցին, վերաձևակերպեցին, այս տեղից դուրս եկան, բայց փաստը կայանում է նրանում, այսպես թե այնպես, մենք պետք է 650 միլիոն դոլար պարտ վերցնենք, նույնիսկ բութ մատիկանոն, թե ճկուտ մատիկանոն, որևէ նշանակություն չունի, փաստը մնում է փաստ, որ ռեալ իրավիճակ կա, որ մենք պետք է պետական պարտքը փակենք, և բացի դա, եթե վերցնայում եք այս տարվա բյուջեն, փաստորեն մենք սպասարկման համար մոտ 400 միլիոն դոլար, եթե չեմ սխալվում, պետք է պետական պարտքի սպասարկում իրականացնենք, այսինքն խնդիրը կայանում է նրանում, որ մենք իրավիճակային արդեն պրոբլեմների առջև ենք կանգնում, և այդ իրավիճակային պրոբլեմների առջև կանգնելու բաները չունենք, աղբյուրները չունենք, որտեղից պետք է մենք պետական պարտք վերցնենք, որպեսզի փակենք, և բացի դա ամեն անգամ, երբ որ մենք նոր պետական պարտք ենք վերաձևակերպում, նույն եվրոբոնդերի առումով մենք տոկոսները ավելի բարձր տոկոսով ենք վերցնում, այսինքն մենք ավելի մեծ կորուստներ ենք ունենում, մենք մի հատ փակ շրջանի մեջ ենք մտել, որտեղ պարտք վերցնելը դա նշանակում է բյուջեի դեֆիցիտ մեծացնել, բյուջեի դեֆիցիտ մեծացնելը նշանակում է այդ պետական պարտքը սպասարկել, այդ պետական պարտքը սպասարկել նշանակում է պետական պարտք վերցնել, այսինքն մենք այսպիսի փակ շրջանի մեջ ենք վերցրել, վատ բանկի հետ գործ ունեցող վարկատուի վարկառուի նման ենք, էլի մի հատ վարկ ենք վերցնում, հետո հաջորդը վերցնում ենք, այս վարկը փակենք, այս բուրգը բարձանում բարձանում, հետո միտեղ ասում են չենք կարող այլևս տակ, որտեղ ոչինչ չունենք, տունը գրավ է դրված, ավտոմեքենան գրավ է դրված, ունեցվածքը գրավ է դրված, բիզնեսը չի աշխատում, մինուսները, հիմա մենք այս ամեն ինչը որպեսզի կարողանանք սպասարկել, սրա համար պետք է ինչքան 3-8%, ասենք 16 թվականի տնտեսական աճ պետք է լիներ, պետք է 17 թվականի 3.5% ավելի աճ լիներ, այսինքն մենք պետք է այնպես անենք, որ ամեն տարի գոնե 4.5% մինիմում տնտեսական աճ ունենենք, եթե մենք չենք ունենում 4.5% և ավելի տոկոս աճ, ես դա էլ շատ վերապահումով եմ ասում, որովհետև իրականում ես հարկավոր է 7-ից մինչև 10% տնտեսական աճ, որպեսզի մենք կարողանանք և այս պարտքային խնդիրները լուծել, և նաև մեր առօրյա խնդիրները լուծել, մենք հայտնվելու ենք այդ հակուղու մեջ, և մենք չենք կարողանալու իրականում, ես ձեզ ասեմ, սպասարկման այդ և պարտքի սպասարկման հարցը լուծել, և ընդհանրապես պարտքը վճարել, մենք կանգնած ենք այդ վտանգի առջև, և միակ լուծումը որ կա, որը ինձ համար տեսանելի է, ես չգիտեմ ինչքանով կգնան, դա տեսեք, ներքին պարտքի արդեն կազմում է մոտավորապես 1 միլիարդ դոլար, ներքին պարտքի հետ կապված փորձեր լուծումներ գտնել, որտեղ մեր մոտ ներքին պարտքի հիմնականում պարտքատերերը բանկային համակարգն է, դա գաղտնիք չէ, բանկային համակարգն է, որ ակտիվ ներգրավված է այդ շուկայում, իր կամքում կամ իր կամքից անկախ, դա էական չէ, և միակ խնդիրը, միակ լուծումը, որ կարող է լինել, կայդայեղ վիճակում ուղղակի ինչ-որ ժամանակ հետաձգել
այդ ներ մեր ռեզիդենտներին կամ ֆինանսական համակարգի ներկայացուցիչներին հանձինս բանկերի իրենց պետպարտքի վճարումները հետաձգել։ Որը ես չեմ բացառում, որը կարող է հենց իրականություն դառնալ եւ սրանով էլ ինչ որ առումով թույլ տա, որ այդ պետական պարտքի բեռը կչանա։ Իսկ ինչի՞ է Ջան Ջուղազյանը խոսում, որտեղ Ջան Ջուղազյանը շատ լավ գիտի, թե ինչ է նշանակում դատարկ գրպանով գանձապետարան։ Իսկ մենք այսօր այդ վիճակում ենք, որի մասին գոնե իրանք են խոսում։ Տեսեք, եթե օգոստոսին ես այսպեսի խոսակցություն ունենայի ձեր հետ, միգուցե ձեր հարցերն շատ կնեն, այս կողմից մեկնաբանություններն իրանց հերթին ավելի շատ կնեն, ասեն հերթական անգամ, ասենք ընդդիմության ներկայացուցիչները, վատատեսական ինչ-որ տրամադրություններ կամ, բայց մենք համոզվեցինք, որ մենք իրատեսական ենք, գոնե այն ինչ որ ասում ենք, մենք ոչ թե հնարում ենք, այլ իրականություն ենք ձեզ ներկայացնում։